Երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին խոսեց Արցախյան բանակցությունների վերաբերյալ, կրկին անդրադարձավ Արցախի կարգավիճակի հարցին, նշելով, որ կարգավիճակը չպետք է դիտարկել նպատակ, այլ միջոց հասնելու անվտանգությանը, բնակչության և իրավունքներին։ Ուզում եմ հասկանալ, դուք կարող եք որպես իշխանության ներկայացուցիչներ վստահեցնել, որ Արցախի կարգավիճակի հարցում հետ քայլ չենք անելու, շարունակելու ենք պնդել ինքնորոշման իրավունքը։ Նախ խոսելով հետ քայլի մասին, պետք է հասկանանք, թե ինչ ելակետային տվյալներ ենք ունեցել, որ հետո որոշենք, թե հետ քայլ ասելով մենք ինչ ենք հասկանում։ Արցախի կարգավիճակի մասին վարչապետը երեկ ասել է հետևյալը, որ դա չպետք է լինի մեզ համար նպատակ, այլ պետք է լինի միջոց արցախահայության, անվտանգություն և իրավունքներ ապահովելու համար, և ես պնդում եմ, որ առաջին մարդը չէ Հայաստանի Հանրապետությունում, որ նման խոսքով է հանդես եկել, խոսելով հենց այն մասին, որ Արցախյան հարցը ի սկզբանե և միշտ Հայաստանի Հանրապետության կողմից դիտարկվել է որպես իրավունքի հարց, այսինքն Արցախ իրավունքի հարց, մի ոպե, ոչ թե ինքնորոշման իրավունքի հարց, այլ իրավունքի հարց, անվտանգության հարց, այսինքն ինքնորոշման իրավունքը որտեղ, ինչի է որոշել Արցախը ինքնորոշվել, ուղղակի ինքնանպատակ որոշել է, որ ինքը պետք է ինքնորոշվի, ոչ, ինչ որ պահից սկսած արցախահայությունը սկսել է իրեն անվտանգ չզգալ և իր կենսական իրավունքը, իր էգզիստենցիալ իրավունքը պաշտպանելու նպատակով ստիպված է եղել գնալ ինքնորոշման ճանապարով, այսինքն ոչինչ ըստ էության չի փոխվել, ի սկզբանե Արցախի հարցը ծագել է որպես արցախահայության, անվտանգության և իրավունքների պաշտպանության հարց, և հիմա շարունակում է այն լինել արցախահայության ինքնորոշման իրավունքների և պաշտպանության իրավունքների պաշտպանության և անվտանգության ապահովման հարց։ Այստեղ խոսել հետ քայլի մասին մենք չենք կարող, և նորից անդրադառնալով կարգավիճակին, նորից եմ ասում, վարչապետը ասել է այն, ինչ ի սկզբանե միշտ եղել է արցախյան կոնֆլիկտի հիմքում, մենք գնում ենք արցախահայության իրավունքների և անվտանգության պաշտպանության ուղղությամբ, և այդ կոնտեքստում մեզ համար կարգավիճակը պետք է լինի ոչ թե նպատակ, այլ միջոց։